Բարև ձեզ, ես Նարեկն Մանասերյան, ուրախ եմ, որ այսօր եկել եք, այսօր խոսելու ենք ստարտափի ֆինանսների մասին։ Թեման շատ կարևոր է, բայց շատերի համար ինքը ջանջալ զզվելի թեմա է, որովհետև ստարտափերների մեծ մասը իրանք ինովատոր են, իսկ ինովատորները դեռ թվերի հետ աշխատում են, չաշխատեն։ Բայց քանի որ ստարտափը ինքը եւս բիզնես է ու ցանկացած բիզնես պիտի լինի թվերով։ Դրա համար այսօրվա թեման ընտրել ենք ֆինանսներ ստարտափների համար։ Քանի հոգի ունի ստարտափ։ 1 2 3 4, ձեր ի՞նչ է։ Ուղղակի 3-ինը գիտեմ էլ ի՞նչ է։ Ես կոմպանիա Տնորնին Ezeket Robotics։ Okay, ի՞նչ ստարտափ եք հիմա անում։ Ֆինանսական դիզայնին եմ կա։ Okay. Մնացածը ուղղակի եկել եք, թե ուզում եք ստարտափ ունենալ, թե աշխատում եք ինչ-որ ստարտափի հետ, ցես թվերնա պետք, ֆինանսական մասնա պետք։ Ուղղակի ուզում եմ հասկանամ, էլի շարժարթը թե քեք եկել։ Մենքի որ ես այտենս հայտնի դեմք էի, որ լսել են Նարեկն է գալիս, եկա գնանք լսենք։ Հե, վարդան, դե ճարգի։ Ուրեմն լավ, կարող չեք պատասխանում, հետո ընթացքում ես ուրիշ հարցերով կգտնեմ, թե քեք եկել։ Ինչի՞ է կարևոր ընդհանրապես ֆինանսները ստարտափի համար կամ ցանկացած բիզնեսի համար։ Կարա՞ք չէ, ասենք հանգիստ outsource անեք ֆինանսական մասը հաշվապաների, ֆինանսիստներին, էլ է դարձ ու ցավո դուք չտարապեք։ Կարա՞ք։ Կարո՞ղ ես այսօր Հայաստանում outsource-ը բավականին տարածված է, պայմանները շատ լավն են, մասնագետները շատ լավն են։ Բայց քանի որ բիզնեսը ձերն է, ձեր սեփականն է, դուք պետք է հստակ պատկերացում կազմեք այդ ամեն ինչի մասին։ Դա 1։ Երկրորդը, թե ինչի է պետք տիրապետել ֆինանսական բոլոր process-ներին, գոնե հասկանալու պայմանով, որովհետև երբ որ դուք գնում եք investment-ի, fundraising-ի եք գնում, investor-ների 90%-ը չի ֆինանսավորում գաղափարը, ֆինանսավորումը թիմը։ Ու եթե դուք founder եք ինչ-որ ստարտափի ու չեք պատկերացնում այդ թվերը, չեք պատկերացնում ո՞նց է աշխատում ֆինանսական մասը ձեր ստարտափի, ընդենց այդքան էլ լավ չեն դն փող տալիս, եթե ընդհանրապես տալիս են։ Okay. Կան ինչ-որ հատուկ մասեր, որոնց մասին կուզեք խոսենք այսօրվա մասին, կապ չունի ֆինանս կամ ֆինանս չլինի, եթե կա դու խով ասում եք, ընթացքում ինձ արխային ընդհատում եք, էլ ինչ ասեմ, հարց եք ունենում, դու խով հարցը տալիս եք, եթե չեմ պատասխանում, դա չի նշանակում, որ չգիտեի, կրոտի տեղը մտածում եմ, պրոստը թե միտքս կշպրզնեմ, նոր կշարունակեմ։ Okay, այսօր ես ֆինանսների մասով, ֆինանսները ընդհանրապես իրանք բավականին գլոբալ ու խորը թեմաներ են, այսօր ես առանձնացել եմ դրանցից ընդհանրապես մի քանիսը։ Հիմնականում 3 են կարևոր key element-ները, որոնք որ մեզ պետք են գալու։ Մնացածը այնտեղ արդեն բյուջեի հաշվարկը ու մոնիտորինգը վերահսկողությունը, իսկ թվում է դի որ դրանք ստիրապետը կեն մնացածի վերահսկողությունը դուք էլ կարող ենք։ Ուրեմն 3 է հիմնական մասերը ֆինանսների բանի, դա մեր foundation-ն է, այսինքն հիմնական մեր ֆինանսական մասն է, դրանից հետո ֆինանսական process-ներն ա ու business model-ն ա։ Business model-ը ճիշտ է, ասեք, այդքան էլ ֆինանս չի, բայց ես business model-ը դրել եմ նրա համար, որտեղ մեծ մասը business model-ը պատկերացնում է ոչ լիարժեք startup-ի business model-ը, մի մասն էլ պատկերացնելուց հետո business model-ը թվերով չի կարում ներկայացնի։ Այդ իպտա ես եզրահանգմանը եկել եմ ոչ թե օթից, այլ ես ինչքան ժամանակ որ ստարտափներ հետ աշխատում եմ տարբեր ծրագրերով, մեծ մասի մոտ հենց անցնում է ֆինանսական մասին, որտից ես փող աշխատելու, ինչքան ես աշխատելու, ինչ կանալներով ես աշխատելու, ինչը որտեղ ես ծախսելու, այդտեղ իրան ստարտափը կայնում է։ Այտենց չի, հենց է։ Հարցեր ունենք։ Էլով եկավ, չենք թողում ներս։ Գնացինք առաջ։ Ուրեմն սկսում ենք մեր balance sheet-ից։ Balance sheet-ը հիմնական ֆունդամենտն է, որի վրա որ մենք կանգնած ենք։ Ինչ է ընդհանրապես balance sheet-ը, ով ինձ կասի։ Դասը, դասը։ Ուտքերը, ելքերը։ Ուտքերը, ելքերը, հետո։ Ինչ այն balance-ը։ Հաշվապահով կամ մեր մեջ։ Ասա։ Տեսական միջոցների եւ դրանց ակտիվների
Չբարձր, որ հետեւ իր հատը նստեն, դե ֆոտոսեսիա են անում։ Տեսական միջոցները դեակտիվներն են, իսկ նրանց պասիվները, այսինքն ախտուրները, հիմնական կապիտալն է եւ պարտավորությունները։ Օկեյ։ Հիմա քանի որ ես ֆինանսիս չեմ մասնագիտությամբ, հաշվապահությունը այդպես կողքից գիտեմ, հլա դա հայերեն ասա։ Որ մենք էլ հասարակ մահկանացուներս էլ հասկանան։ Ահա, դավայ։ Բարձր։ Ահա։ Հարցեր ունեք էս հետ կապված, իրանց տվեք։ Ես դες բան չեմ ասել։ Լավ, ցանկացած կազմակերպություն ի սկզբանե ունի ակտիվ ու пассив, ճիշտ է։ Ու ինստիտուտներում, բաներում, չէ՞, մեզ միշտ սովորացնում են, որ ակտիվը հավասար է пассивին, դա տենցը պետք է լինի։ Չէ՞։ Դոգմատիկ չեն տալիս ակտիվը հավասար է пассивին։ Пассивն արդեն բաղկացած մեր կապիտալից, մեկ է պարտավորություններից, ճիշտ է։ Հիմա լավ, եկեք հլա անցնենք էս հաջորդ սլայդին, մնացած հարցերը կգանք։ Այսի մեր balance sheet-նա, մեր ակտիվները, մեր COVID ասած пассивները, ինչա մտնում, տեսնես ես խանգարում։ Ինչա մտնում մեր ակտիվների մեջ։ Մեր cash-ը, փողը, որ մենք ունենք, հաջորդ միջա։ Ով չգիտի անգլերեն։ Դու հլա չգիտես անգլերեն։ Ուրեմն ամենասկզբից մեր cash-ն է, մեր ակտիվն է, որպես հասկանանք մենք ինչ ունենք ու ինչով ենք աշխատելու։ Ունենք փող, չունենք փող, հա։ Դրանից հետո ինչ է գալիս մեր հաշիվների, այսինքն որ մեզ պարտք են, այդի դեբետներ թե կրեդիտը։ Դեբիտորական կրեդիտները։ Ասում եմ, դեբիտորական պարտքերը, այսինքն, էսի ի՞նչ է դեբիտորական պարտքը։ Պատկերացրեք, էսի ես ասեմ, հետո դուք եթե սխալ ասեմ կուղես։ Պատկերացրեք, հիմա ես ինչ որ ստարտափ ունեմ, product կամ չգիտեմ, soft կամ hard եմ արտադրել, պայմանագրով վաճառել եմ, բայց ինձ պետք է հլը փողը պետք է տամ։ Կամ ունեմ պայմանագիր, որ ես պետք է մատուցեմ X գումարի ծառայություն։ Բայց հլը այդ ծառայությունը կամ մատուցել եմ կամ չեմ մատուցել, բայց այդ փողը ես principi ունեմ, սպասում եմ։ Inventory։ Այն ամեն ինչ, ինչի վրա օրինակի համար այս լսարանի ակտիվների մեջ է մտում, սեղանատոր, կոմպյուտեր, պրոյեկտոր, էկրաններ, լավ թանգանոցը, լույսերը, բանը։ Այսինքն այն ամեն ինչ, ինչը որ մենք ունենք։ Այսի ես այն դասական ձևով եմ ասում։ Սա մեր հիմնական բաներն են, ընթացիկ ակտիվներն են։ Նաև ունենք երկարաժամկետ ակտիվներ, շենք շինություն, ինչ որ այտենց հավելյալ պարագաներ, այդ ամեն ինչը։ Մեր բաները, пассивները, մենք ունենք պարտք, օրինակի համար այս payable-ի մեջ կարող են մտնել մեր աշխատողների աշխատավարձերը։ Ակուրտ, այսինքն այստեղ, եթե օրինակի համար մենք պարտավորություն ենք վերսը կրեդիտորական պարտք ունենք, դա ենք գրում, այդ էլի մեր կարճաժամկետն է եւ երկարաժամկետը մեր դեբետն է, երբ որ մենք ինչ-որ մեկին փող ենք պարտք, հիմնականում ստարտափները միշտ պարտք են ու պետք է վրաս չտաս։ Մենք մի 5 ամսից է տալու, 6 ամսից է տալու։ Հասարակ 1 տարի եւ ավելի։ Մասնագետը ավելի լավ ասում։ Հիմա էսի այն ինչը որ մենք ենք տեսնում, տեսեք էլի ուշացած մարդեկա, հետո էլ ստարտափ անում, բայց իր պրոյեկտը լավն էր։ Արագացրու, արագացրու, արագացրու։ Էս մասը խառնա, չէ՞։ Չէ, դե դու գիտես հաշվապահություն դրա համար։ Հիմա պատկասեք, էսի այնա ինչ որ առաջնային պլանում մենք պետքա, երբ որ մենք ստարտափի ֆինանսական մասը կազմում ենք, մենք պետքա հստակ պատկերացնենք, ինչ ունենք ու մենք ինչ պարտք։ Ու դնում ենք իրար կողք։ Էսի sense տեսնում ենք մենք։ Բայց բանկը, որովհետև 6 ամիս հետո մենք բանկի հետ ենք սկսելու աշխատել, բանկը տեսնում է այս ամեն ինչը լրիվ հակառակ ձևով։ Ոնց է ինքը տեսնում, ով ինձ կասի։ Բարձր։ Իսկ մեր ակտիվն ու пассив իրանք ոնց են տեսնում։ Իրանք տեսնում են հայելային ձևով, այսինքն իրանք նայում են, երբ որ բանկը գալիս է գնահատելու կազմակերպությունը, իմանա ինչ անի իր հետ, ինքը նայում է, դու կանխի գումար ունես, ունես, նայում այս սրան, այսինքն պայմանագրեր ես տալիս, ասում ես, ես այսքան փող ունեմ ստանալու, դրանից հետո ինքը նայում է, թե դու կարճաժամկետ պերիոդում
Ինչքան շուտ կարաս կանխի գումարի վերածես քո ունեցվածքը։ Դրա մեջ կարան մտնի սա, պրինցիպի սա, այսինքն բանկի համար ինքը լրիվ հակառակ պատկերն ունի։ Դրանից բացի, ստեղ նաև մենք այս դեպետի մեջ կարող ենք տեղավորենք նաև մեր ներդրողների տված փողը, որը որ մենք էլի իրան սպարտենք, բարով ձեզ։ Սա կշարունակեմ։ Հիմա ով որ ունի ստարտափ, ես խնդրում եմ ընթացքում, քանի ես խոսում եմ, դուք ձեր վրա հաշվարկներ անեք ռեալ թվերով, որովհետև ամսի 10-ին օրինակի համար, որ չէ, կներես 10-ին, չէ, 16-ին օրինակի համար գակ պիչինգի, ես այդ հարցը տալու եմ, ով պետք էր իմացավ։ Այսի մեր բալանս շիթն է, այսինքն հստակ, որ մենք պատկերացնում ենք, ինչ ունենք, այսինքն ու մեզ ով է պարկ, երկրորդ թևի վրա արդեն մենք տեսնում ենք, թե մենք ունենք պարկ, այսի մեր բալանս շիթն է։ Առանց այս թվերի մենք չենք պատկերացնի մեր հալ հարակյաթը ոնց է։ Մենք կնայենք, որ հա վաճառքը կա շատ кайֆա, բայց արդյունքում այդ ամեն ինչը օդի մեջ է մնալու։ Մենք պետք է ավելի հստակ, ավելի թվերով կայացած։ Չգիտեմ, ցանկացած բիզնեսմենի հարցեք, ինքը ասելու է, իր ամենաբնավորականը, այս կալկուլյատորը փոխտու դրի չէ։ Դրանից լավ բան չկա։ Գրեցիր, հաշվեցիր, տեսար անցալ առաջ։ Այսի մեր ընդհանուր ֆինանսական, չգիտեմ, բուրգ ասեմ, չնայած ֆինանսական բուրգ, որ ասում ես միանգամից Մավրոդին է գալի մտքիդ, բայց բուրգ չասենք։ Ֆինանսական ֆունդամենտի այն առաջի մասը, տանն առաջի ֆունդամենտն է, որ փոսը փորում եք։ Երբ որ սա մենք հստակ պատկերացնում ենք ռեալ մեր ապրանքի համար, մեր կազմակերպության համար, ռեալ թվերով, ռեալ հաշվարկներով, որոնք որ օդից վերցրած չեն, արդեն մի քայլ արել ենք։ Ինչ եմ ասում, օդից վերցրած չեն, որովհետև շատ ժամանակ, երբ որ ստարտափները գալիս են pitching-ի, pitching-ը պատկերացնում են որպես հնարավորինս ճոխ ներկայացնել, կռուտի տանել, տակից անցկացնել, փող ստանալ։ Պետք է լինի, սա բիզնես է, ժողովուրդ։ Ստարտափը նույնպես բիզնես է, ներդրողները իրական մարդիկ են, փողը որ տալիս են իրական փողա, որի համար պետք է ունենք պատասխանատվություն։ Չնայած որ ռիսկի մեծ մասը իրանցն է, բայց եթե ռեալ թվերով չեղավ, կստացվի, որ պրոստո ունեք բան, PowerPoint։ Իս PowerPoint-ի համար, եթե չեմ սխալվում, փողը հլը չեն տալի։ Տալիս են, չեն տալիս։ Անցանք առաջ։ Սեփական կապիտալը բացակայումը զուտ է նրանը, որտեղ դու ստարտափը պրինցիպի սեփական կապիտալ չունես, այդտեղ դեբիտորականի մեջ ես դնում համ կոնը, որ դու դրել ես, համ էլ ինվեստորների, որոնք որ քեզ տվել են։ Սրա հետ կապված հարցեր ունեք։ Ուրիշ չունեք։ Սաղնես դեմքով են նայում, յանը չի նայն այ մնանա։ Այսի բանկերները մեզ ոնց էին նայում։ Բալանս շիթի մեջ մենք նաև ունենք ստարտափների համար էլի շատ կարևոր է մեր կապիտալիզացիայի աղյուսակը, cap table-ը։ Ինչ է ինքը իրանից ներկայացնում էս cap table-ը։ Շատ ժամանակ, երբ որ դուք ստարտափ եք ու գնում եք ֆինանսավորման, ես որպես angel պայմանական, գալի ասում եմ, գիտես ինչ, ես քեզ տալիս եմ $50,000 ներդրում եմ անքո պրոյեկտի մեջ, բայց դու հենց ինձ բեր քո կապիտալիզացիայի աղյուսակը, որպես ես հասկանամ ոչ ում հետ գործում եմ։ Cap table-ը բաղկացած է լինում, որ կարակ պատրաստեք հետևյալ կերպ։ Այս իմը cap table-ն է, սեփականությունը, թե ով ինչքան սեփականություն ունի ու տոկոսը։ Okay։ Այսի սխեմանա, որը որ կարող եք մշակել։ Ինչի, շատ ժամանակ իմ հետ էլ է շատ պատահել։ Թիմը գալիս ասում է, «Բարի, այդ աշխատենք, աշխատում ես, մենք էլ մի երեկամից աշխատում ենք, դենում ես մի երեք հոգի էլ հայտնում»։ Ասում է, «Ես էլ էի թիմից, պրոստո տենց խառնեի չէի գալիս»։ Չհասկանաս, քանի հոգի կա մեջը, ով ինչ տոկոս ունի, ով ինչ ակնկալիքներ ունի, եթե եկավ հաջողության։ Հիմնականում այս ամեն ինչը լինում է մոտավորապես այս տիպի առաջի փուլում մեր մոտ ովքեր են հիմնական stockholder-ները, որոնք կարող լինեն հիմնադիրները, աշխատողները, ստարտափների մոտ շատ հաճախ հանդիպող բանա, պրակտիկա, ի դեպ այն թվերը, որ գրած է, պայմանական թվեր է, այնց պարտադիր չէ, որ կոնկրետ այս թվերը լինի, ցանկ ես պրոստը գրել եմ։ Շատ ժամանակ ստարտափը փող չունի, որ փող տա աշխատողին, ինքը տալիս է ինչ-որ պրոցենտ, հա՞։ Ստեղ մենք հստակ նշում ենք, չգիտեմ, founder-ներն ու employee-ներն իրար հետ վերցրած, քանի տոկոսն ունեն այս ամբողջ կազմակերպության։ Դրանից հետո կարանգան ռեզերվ առած պրոցենտները, որովհետև ընթացքում կարող է էլի մարդ ավելանա, որին որ պետքա պրոցենտ տաս, միշտ ռեզերվ ունեցեք։
երբ որ աշխելու եք ձեր կապիտալը, ռեզերվ ունեցեք, դրանից հետո արդեն գալիս են 5% այն կրայնի սրոկ, որ պահում եք, ու որ ամենակարևորը արդեն մեր մոտ ցանկալի stockholder-ներն են, բնականաբար investor-ները։ Այս 55%-ը էլի պայմանական թիվ է, ունես չի որ եթե գնում եք fundraising-ի, անպայման 55%-ը պետք է պատրաստ լինեք տակ։ Կարակ տակ 5, 10, 15, 7 էական չի։ Երբ որ մենք այս ամեն ինչը պատրաստի ունենում ենք ու գալ գնում եք angel-ի մոտ, ինքը ասում է եղբայր, իմ procent-ը ինչքան է, դու այդ բանը հստակ գիտես մոտավորապես այսքան է, մինչև այս preferred-ի հասնելը, investor-ի մոտ հասնելու իրան թիվ ասելը, դու գիտես թե ում ինչ procent-ը ես խոսք տվել ու գիտես, պիտի 10։ Քո ռեզերվով, ENZ-ով, պահածով, վայ այն սևորվա procent-ով սա հաշվարկած ունես ու գիտես, դու ազատ ունես պայմանական 10% քո կազմակերպության ու պատրաստես այդ $50,000-ի համար ինձ առաջարկես, չգիտեմ, ասենք 2.5%։ Ես էլ հաշվարկում եմ իմ $1-ը ինչ արժի, որ ես ներդնում եմ, ու արդյոք քո կազմակերպությունը, երբ որ ամբողջ ֆինանսական մասը նայեմ, ինքը արդյոք արժի այդքան, ես 2.5%-ի համար տալիս եմ այդքան փող կամ ռեսուրս եմ տալիս։ Միշտ չեմ փողը տալիս են կանխիկ, շատ ժամանակ տալիս են նաև ռեսուրսով։ Ռեսուրսով ավելի լավ է, որովհետև կանխիկ փողը ունի վախենալու բաներ։ Ռեսուրսը չգիտես որն է։ Կարո՞ղ հիմա նայեմ, օրինակը սենս բերեմ, դու եկել ես քո պրոյեկտի համար, ասում ես գիտես ինչ կա, ինչ պետք է, ինչքան էր քեզ պետք, լավ է, չէ՞, $100 այն, $100-ն ի՞նչ ես անելու, պրոտոտիպը սարքեմ, ըհը, առաջուկում եմ, չլսեցի, սարքեմ, պրոտոտիպ սարքեմ, ըհը, բախես մասնակցում մրցույթներին, $100 եղածած ի՞նչ է քո նման տղու համար, հա՞, հիմա պատկերացա, որ քեզ պետք է ոչ թե $100, այլ $100,000, որտեղ դու չես ուզում տունը սարքես պրոտոտիպը, չէ՞, դու գալի ասում ես $100,000-ը պետք, ասում ես այդ $100,000-ից, չգիտեմ, $10,000-ը պետք է ծախսեմ լաբորատորիական, ես ինչը սարքելու համար, այն մեկը նրա համար, ասես փողերը բաժանում ես, ու գիտես ինչ է, քեզ տարածք պետք չի, տարածքը ես կտամ, քեզ պետք է գիտնական ախպեր, ես գիտնական ունեմ, կտամ, տես թե վրդ փոքրացավ, բայց ես ռեսուրս եմ քեզ տալիս, դա նույնպես ներդրում է, դա ավելի շատ ու հիմա բավականին շատ է նաև տարածված, ոչ թե ուղղակի փողը կամ ռեսուրսը, այլ նաև clever money, խելացի փողերը, դա ամենա իմ պատկերացմամբ ամենաիդեալականն է, երբ որ ինվեստորը քեզ տալիս է ոչ թե քեշ փող, ասում ես գիտես ինչ կա, ասել ես 3 տարուց պետք է ինձ փող բերես, ին փողը կբերես, այլ ինքը քո հետ միասին քո պրոյեկտը զարգացնում է, ինքը քեզ տալիս է հմտություն, փորձ, մասնագետներ է տալիս, ասած ամեն ինչը տալիս է, օրինակ լավ չեմ ասի, այսի մեր preferred investors-ն է, բայց քանի որ Գրիգորի նման լիքը մարդիկ ստարտափերներ կան, ով որ պետք է $100, $200, այտենց մանր մունր փողեր, այտենց մինչև $50,000, իրանց համար գոյություն ունեն նաև հետևյալ տիպի shareholder-ները, convertible notes-ը դուք ձեր մոտ պահում, օրինակի համար Գրիգորն եկավ, ասես նարեկ ջան, գիտես ինչ կա, ինձ $100 փող է պետք, որ ես պրոտոտիպը սարքեմ, ասում արժ չկա, այդ դենես չի նշանակում, որ պիտի վաղացես, ես տանես $100 տալիս եմ, բայց բնականաբար ես ունեմ հետաքրքրություն, որովհետև բարեգործ չեմ, էլ եթե ես չգիտեմ, ասենք $1 տալիս եմ, ես գիտեմ իմ $1-ը արժի կամ $1 մի ցենտ կամ $1 2 ցենտ կամ $2 կամ բաբշե 0.5 արժի, ինքը բաբշե արժեք չունի, այդ ժամանակ երբ որ դու ես նոթերը գրում եք ամենավերջում, երբ որ սաղ բաժանում եք, նաև ակնկալում եք ձեր բարեկամական այդ բոլորից իրանց ակնկալիքները, ու այն ժամանակ, երբ որ դուք արդեն սկսում եք profitable լինել, այսինքն եկամուտ եք սկսում ստանալ, ու լիքը մարդիկ գալի ասում են, գիտես ինչ կա, հիշում ես, ես քեզ մի հատ սեղան էի տվել, այդ սեղանի համար հիմա պետք է 1% ինձ տաս, դու հանում ես այս քո նոթատետրը, ասում ես հլը մի րոպե, ու այս նոթատետրի մեջ նաև կարող եք դուք նշեք, այսինքն ավելի այն սև բանվորական գործ այլ էս ֆինանսների մեջ, երբ որ դու հստակ նշում ես վերսելս նարեկի, չգիտեմ, մի հատ աթոռ, որի դիմաց պարտավորվել ես վերցնես, սա այդ ցավ ամեն ինչը գրում եք, մեր balance sheet-ում ունենում ենք մենք մոտավորապես 3 ձեռք, հա, առաջինը ունենում ենք մեր ակտիվները, մեր пассивները, մեկ էլ մեր cap table-ը, ովքեր են մեր կազմակերպությունում, մեր ստարտափում, ովքեր են այն մարդիկ, որոնք որ հաջողության դեպքում ունենալու են ինչ-որ հետա նպատակ, այսինքն ակնկալիքներ են ունենալու, դրանից առանձին բոլոր մարդկանց ասում ենք cession կամ հավելյալ ներդրում, այս ռեզերվի մեջ կարա լինի հավելյալ ներդրողները, էսի մեր balance sheet-ը, սա ինձ հետո ի՞նչն է գալիս, որ շատ ժամանակ այնտեղ
ֆինանսական մասում ձեր պրեզենտացիաներում գրում եք 5 միլիոն դոլար մեկ տարում։ Հեսա մեր շուկան դառնում է 8 միլիարդ հանոց, որի 10%-ը վերցնում ենք 800 միլիոնը մերնա լինելու։ Սենց ինչ-որ ֆանտաստիկ թվեր եք գրում։ Մեր ինքամը այսքանա, չգիտեմ, մեր մարժան այսքանա։ Հիմա այդ ենք ռազմորանելու։ Okay? Income statement։ Դրանք փող որտից է գալիս, ինչ է գալիս։ Մի օրպես դեռ մի հատ պիտի սխմեմ։ Ստեղ մի հատ պիտի սխմեմ, որ սիրուն Արուսյակ դառնա։ Income statement-ը հստակ պատկերացումներն է, թե մեզ եկած ինչքան փող է գալու, այդ փողը որտեղ ենք ծախսելու, ինչքան profit ենք ունենալու, եկամուտ ենք ունենալու, ինչքան gross profit ենք ունենալու, gross profit-ի մարժա ենք ունենալու, մեր օպերացիոն ծախսերն ենք գրելու, դրա արդյունքում ունենալու ենք մաքուր մեր եկամուտը, net profit-ը, որ մենք հասկանանք ինչա, okay? Հիմա ինչից է բաղկացած մեր income-ը, ով ինձ կասի։ Մեր revenue-ը, չէ՞, մեր վաճառքներից է կախված։ Պայմանական, ես ունեմ սա, սա վաճառում եմ 500 դրամով, իմ revenue-ն իշքանա 500 դրամ։ Ճիշտ է։ Բայց որպեսզի այս 500 դրամը լինի real թիվ, էսի ունենալու համար, բացի որ ստեղից ցրեցի, եթե չցրեմ, ինչ պետք է անեմ, որ ես սա ունենամ։ Ես պետք է էսի ձեռք բերեմ, ճիշտ է։ Գնացինք ձեռք բերելու։ Մեր ապրանքի գիննա, որով, այսինքն այն ամեն ինչ, ինչը որ մենք ստանում ենք մեր վերջնական product-ը, դա կլինի, չգիտեմ, այս պլաստմասի շիշը, դա կլինի ծրագիրը, դա կլինի սերվերը, այսինքն, երբ որ մենք մի բանը, մի վաճառքը որ կատարում ենք, մի հոգի, չգիտեմ, download արես մեր app-ը, մենք այ դրա համար ինչքան փող ենք ծախսել։ Ունենք ամսական պայմանական 10,000 դոլարի ինքամ, այդի ստանալու համար մենք ծախսել ենք 5,000 դոլար։ Զուտ այս բանի վրա, կոմպոնենտների վրա, որը որ մենք դա ստացել ենք։ Եթե մենք ուզում ենք հասկանանք մեր gross profit-ը ինչքան է, այսինքն այս վաճառքների ստացած profit-ը, ինքը բարդ չէ, էլի, այտենց բարդ մի պատկի ասեք, ինքը շատ պրիմիտիվ է։ Հանում ես եկամուտներից, մուտքերից հանում ես վաճառքներից, ստանում ես gross profit-ը։ Մուտքերից ստանում ես ծախսերը, ստանում ես gross profit-ը։ Էսի առաջնային փուլում։ Բայց սրանից հետո ստարտափի պարագայում մենք պետք է ունենանք նաև մարժա։ Ու ինչի՞։ Որովհետև ինվեստորին չի հետաքրքրում, թե տակ ինչքան փող ամառում։ Իրան հետաքրում է, թե դու ինչ մարժա ես իրան ապահովելու։ Մարժան ստանալու համար ինչ ենք անում։ Մեր այս gross profit-ը, որ մենք ստացել ենք, բաժանում ենք մեր revenue-ի վրա ու բազմապատկում ենք 100-ով։ Հիմա որպեսի թվերը ավելի լավն է, ստեղ կարամ, չէ՞ գրեմ։ Հիմա պատկերացրեք, այս մի շիշը ես առել եմ 50 դոլարով։ Մեր սին հավասարը 50 դոլար։ Ես սա վաճառել եմ 100 դոլարով։ Մեր gross profit-ը ինչքան է կազմում։ 50 դոլար, ճիշտ է։ Վայ։ Հիմա ինձ կարակ ասեք, gross profit margin-ը ինչքան է։ Մարժան ինչքան է։ Շատ ժամանակ այս պարագայում նայ ասում է 50-ով առել եմ, 100-ով ծախել եմ, իմ մարժան 100% է, չէ՞։ 50 ծախսել է, 50-ը աշխատեցի վրեն։ Հիմա 50-ն է թե 100-ը։ 50%։ Երբ որ գնում եք ինվեստորի հետ հանդիպման, եթե ձեր մարժան մոտավորապես 60-70%-ից ցածր է, իզուր մի գնացեք։ Իրոք իզուր մի գնացեք, որտեղ ոչ մեկին չի հետաքրքրում ստարտափի պարագայում ցածր մարժան։ Ինչի՞։ Ստարտափը ինքը իրանով բավականին մեծ ռիսկային գործնեության տեսակ է։ Այնտեղ ռիսկայնությունը սկսում է 75%-ից։ Եթե ես փող եմ դնում, ես 75%-ով գիտակցում եմ, որ այդ փողը ջուր է դառնալու։ Հələ ջուրը պիտանյա խմում ենք։ Գնալու է կորի գնա։ Դրա համար ինչքան մեծ պիտի լինի մարժան, որ ինձ հետաքրքրի, որ ես դնեմ։ Այսինքն, խայծը, որ մենք տալիս ենք, պետք է լինի այդ մարժայի մեծությունը։ Եթե ցածր լինի, լուծը, չգիտեմ, հացի փուր բացես։ Շատ ծնդրել է բավականին մեծ։ Էսի մեր սկզբնական մասն է, սրանից հետո մենք էլի բաներ ունենք, որպեսզի հասկանանք մեր ինքամի ինչքանա լինելու։ Էլի մասեր ունենք։ Էս հետ կապած հարցեր ունեք, ժողովուրդ։ Հարցեք ունեմ, դու խով ասեք, էլ ինքնուս մի նայեք տխուր դեմքով։ Անեցա, որ ես էլ ֆինանսները չեմ սիրում։ Մենք ունենք նաև օպերացիոն ծախսեր, որը որ այս սրա մեջ է մտնում։
սրանա գումարվում։ Դրանք որոնք են։ Արտադրական ծախսեր, վաճառքի վրա ծախսեր, մարքեթինգի վրա ծախսեր, ադմինիստրատիվ ծախսեր, շուտով գիշերենք շինություն, աշխատող ժպտացող աղջիկ, չայ, կոֆե, մարքեթինգի վրա մենք պետքա փող ծախսենք։ Այ երբ որ սա էլ ենք մենք հաշվարկում, թե ինչքան է մեր ամսական ծախսերը, հիմնականում operational expenses-ը ինքը մտած մնայուն թիվ է դառնում։ Ու բացի մարքեթինգից ու սելզից, եթե մշտական նույն թիվը չես դնում, իրանք մի քիչ լողացող են, բայց ասենք engineering-ին, administrative ծախսերը միշտ նույնն է մնում։ R&D-ը միշտ նույնն է մնում, չգիտեմ, հոսանքը տատանվում է maximum 1000-2000 դրամի վրա, ինչ որ տես բաներ են, բայց հստակ դու կարողանում ես հաշվարկես։ Օրինակ ես մի հատ ֆիրմա ունեմ, իմ բյուջեն, որ ամեն ամսվա հաշվարկվում ու տալիս են ինձ, ես ձեւը ասել եմ, էլի, այնտեղ մի հատ կա հիմնական ծախսը, այսինքն մնային, որ թվերը չի փոփոխվում։ Դե maximum 5-10000 դրամ է փոփոխվում թվերը։ Դրանից հետո գալիս է մյուս թվերը, որոնք որ ամեն ամիս լրիվ ուրիշ են փոփոխվում են, այնտեղ մնացածը հերթով գալիս են ու վերջում ստանում ես վերջնական ծախսերդ։ Բայց երբ որ դու հստակ ունենում ես այդ operational ծախսերդ ես հասկանում, դու արդեն հասկանում ես քո մի կլիենտից եկած եկամուտը քո վրա, այսինքն քո մի կլիենտը քո վրա ինչ է նստում, որ դու իրան սպասարկում ես։ Սրանից հետո մեր մոտ գալիս է operational profit-ը, այսինքն բոլոր process-ները, երբ որ մենք կատարում ենք, հասկանում ենք, թե ինչ մեր մոտ ստացվեց։ Կարա կտես թափով չգրեք, կարա ուղարկեմ ես պրեզենտացիան։ Ճոր, ճոր։ Օպերացիոն, այսինքն գործարքային, հա, կոպիտ ասած, եկամուտը հասկանալու համար քո gross profit-ից անում ես օպերացիոն ծախսերդ, որտեղ gross profit-ը, երբ որ մենք ստացանք, մենք արդեն այս սրանցից պլյուս մինուսը արեցինք։ Անում ես այս ծախսերը, տակ ինչ մնաց, սաթի մնաց։ Այ դրա արդյունքում, երբ որ այս բոլոր ծախսերը ծախ ու մուտքերը հաշվարկեցիր, դրա արդյունքում դու ստանում ես ինչ։ Քո մաքուր եկամուտը։ Net income-ը ես ստանում։ Ու դու հասկանում ես ամեն ամիս քո ի՞նչ փոճուրիկ, այսքանն է ինքամ ես տամ սկզբի փուլում։ Բայց հետո դա մեծանալու է դուխով։ Դա ժանաժորդ։ Դա փոխենք ուրիշ բանից խոսանք։ Նայեք, դե բանա փոխենք ուրիշ թեմայից խոսանք։ Սա մեր ինքամ ստեյթմենտն է, որը որ թույլ է տալու հաշվարկանել ու այն բեյսիկ պահերով տալ։ Հիմա ինչ այս ամեն ինչը բնականաբար այդ սա հաշվակները, որ անում եք, ինվեստորին բնականաբար ցույց չեք տալու։ Կան հստակ key element-ներ, որոնք որ պետքա ցույց տալ ինվեստորին։ Ով կասի որոնք են դրանք։ Պատկերացրեք, դուք ինվեստորն եք, ես եկել եմ ձեզանից իմ պրոյեկտի համար փող եմ ուզում։ Ինչ եք հարցնելու ինձնից։ Տես դու ուշ եկար։ Մենք այդ մասին խոսացել էինք։ Երբ ներդրված փողը ո՞նց նույն չափով պետք է։ Այս մասով ինքամ ստեյթմենթի մասով է, գլոբալ չէ, ժողովուրդ։ Ո՞ւմ է դա պետք։ Դու գնացիր բիզնես մոդել։ Ինվեստորին հիմնականում հետաքրքրում է քո gross profit-ը, gross profit margin-ը, մեկ էլ net income-ը։ Էդի սկզբնական փուլում, հետո բնականաբար իրենք խորանալու են բոլոր թվերից մեջ։ Մի հատ էլ բան ասեմ, մի հատ հարց տամ էլի, sense ընդհանուր ավարտությունը։ Քանի հոգի այստեղ հավաքվածներիցս ֆինանսների հետ ես մոտիկ։ Ես ու մոտիկ չես։ Բոլոր այն մարդիկ, ովքեր որ ֆինանսների հետ մոտիկ չեն, ու որոշել են ստարտափով զբաղվեն, ֆինանսները մենակ 4 ցամաք թվերը չեն։ Ինչի՞։ Ստարտափը ինքը իրանով ինքը շատ հետաքրքիր ոլորտ է գործնեության, ինչի՞, որովհետև շատ ժամանակ մենք ինչ հաշվարկ անում ենք, սա անում ենք, մենու մեծամասնությունը անում ենք պատկերացնելու, հա, այսինքն մեր են երազանքի վրա ենք անում, հետո ինքը երազանքից իջնում ներքև։ Երբ որ խոսում ենք ֆինանսների մասին, ֆինանսները դա զուտ վաճառք, ծախս դա չի։ Ֆինանսները նաև այն է, թե մեզ ինչքան փողապետ միջև մենք կհասնենք մեր, չգիտեմ, milestone-ի այս մի կետին։ Մեզ, չգիտեմ, մենք մեր առաջ դրել ենք գոլ, որպեսզի ներգրավենք 10000 user, այ ինչքան փող պետքա ծախսենք, որ այդ 10000 user-ը ներգրավենք։ Այ դրանք սա մտնում են այս ծախսերի մեջ։
ու եթե մենք այդ ամեն ինչը չպատկերացնենք, լավ չի լինի։ Շատերս չենք պատկերացնում, կամ ասում ենք ֆանտաստիկ մեծ թվեր, կամ ասում ենք ֆանտաստիկ փոքր թվեր։ Քչերն են, որ տալիս են գոնե այդպես մոտիկ թվեր։ Հիմա հարց, եթե IT ոլորտում գնանք, ով ինձ կասի, օրինակի համար Հայաստանում մեկ user acquisition cost-ը մի չինը, ինչ գնի մեջ հատ ատանվում ստարտապերներ ճան։ Հիմա որ մինչև մի հոգի download անի, դու ինչքան փող ես ծախսելու։ Կարկաս չէ application-ից հետո։ Հա՞։ Կարկաս ինչ տեսակի product-ն։ Հա, քոնի մասով։ Հա, ինչ մասով։ Հələ բայց մի հատ ասա ինչ application-ն է, մի հատ այսքան մարդ կա, մի հատ feedback ստացի, մի հատ պատմի գաղափարիդ մասին, կա ո՞վ մենից արձագանք ստանաս, ռիսկի գինը թռնի մի user-ը $10։ Իհարկե։ Բերականում interactive գրականության պլատֆորմա, interactive գրականության պլատֆորմի հենց review-ի մասը եւ user acquisition cost-ը աշխել ենք ընդհանուր սոցիալցանցերից եկածներին, դա $4 $4 մի user-ը ֆանտաստիկ մեծ թիվ է, դա օրինակի համար GG Taxi-ն, եթե չեմ սխալվում, մի user-ը 40 ցենտ ա վրեն նստում Հայաստանում, ամենաթանկը էլի, եթե չեմ սխալվում, բանը Վահանի վրա նստում menu AM-ի մոտավորապես $2-ից $2.5 բայց user acquisition-ը մեջ մտնում է, որ ուղղակի քաշում application-ը, թե ինքն մնում ա քո customer-ը։ Ինքն նաև մնում ա քո customer-ը։ 040-ի պարագայում ինքը պրոստը քաշում է, քաշելուց հետո ինքը կմնա։ Դրանից հետո արդեն բիզնես մոդելի մեջ է գալիս այդ թվաբանությունը, թե արդեն իսկ քո user-ը, որ ունես, դու քո customer-ն ունես, customer-ի պահելու համար ինչքան փող ես ծախսում։ Շատ ավելի թանկ է ընդհանրապես բիզնեսում ներգրավել հաճախորդ եւ դրանից ավելի թանկ է հետ բերել հաճախորդը։ Պահելը ամենաէժանն է։ Դրա համար ես միշտ ասում եմ, սիրեք ձեր հաճախորդներին։ Որովհետև եթե իրանք չլինեն, ու մեկ դուք պետք որպես բիզնես, ոչ մեկին։ Այսի ամենացավոտ կետն է, երբ որ մենք խոսում ենք, թե ինչ կարժենա մեր վրա մեր կլիենտը։ Դա էլի հաշվարկ է։ Դա հաշվարկում են ստարտափի մարքեթինգի ROI-ով։ Այսինքն, չգիտեմ, ես $10 ծախսեցի մարքեթինգի վրա, ինչքան հետ եկավ։ Վաճառքի վրա ծախսեցի $10, այդ $10-ը որ ես ծախսեցի, ինձ ինչքան հետ եկավ։ Այդ դրանով կարողանում ես հաշվարկես քո մեկ հաճախորդի գինը, արժեքը, որը որ դու վճարում ես այդ հաճախորդիդ ունենալու համար։ Դրա բանաձևը էլի sense parse բանաձևը, ծախսեցի $10, չգիտեմ, 10 օրվա ընթացքում եկավ 10 հաճախորդ, որը ինձ բերեց $15։ Իմ մի հաճախորդին վրա ինչքան նստեց, դա էլ արդեն գումար եք անեք։ Էսի մեր income statement-ն է։ Income statement-ից երկրորդ մասը մենք net profit-ը գնացինք։ Այս ուրա։ Այս սիրուն գծերը եկավ, բան։ Հա, քանի օքի ունի բիզնես։ Կամ աշխատում է կազմակերպությունում։ Ի շուտ ինչ եք անում, բաբու։ Ոնց որ ասացի, ես ունեմ կազմակերպություն ու շատ ժամանակ իմ ես մուտքերն ու ծախսերը իրանք իրար լրիվ փակում են, բայց պիրիոդա գալիս, երբ որ աշխատողները գալիս են կռիվ անելու։ Ասում եմ, քիք կռիվ անում, ասում աշխատավարձի օրն անցել, աշխատավարձը չես տվի։ Դա կոչվում է կլիենտներդ որ քեզ գցում են։ Իսկ ավելի գրական լեզվով ասած, մենք հիմա խոսելու ենք cash flow-ի մասին։ Ինչ է cash flow-ն։ Բարձր։ Ով գիտի բարձր ասեք, ժողով։ Թարմ դրամական միջոցների հաշվետվություն, այսինքն կարա դու ծախս հաշվարկես կամ եկամուտ հաշվարկես որոշակի ժամանակահատվածում, բայց փողը քեզ գա կամ փողը քեզ գնա ուրիշ ժամանակահատվածում։ Հայերեն ասած կանխիկ փողը շրջանառություն։ Երբ ա գալու, ոնց ա գալու, որտեղից ա գալու, հա, ինչի։ Այս cash flow-ն շատ կարևոր է, որովհետև կարող ենք մենք պայմանագրերով ունենանք լիքը փող, բայց ռեալ չունենք։
Այ cash flow-ն, երբ որ մենք հաշվարկում ենք, մենք հասկանում ենք, որ, չգիտեմ, ամեն ամսվա 15-ից 20 անգած հատվածը մեզ լինելու է վճարում, այսինքն մենք կարող ենք վճարում անենք պայմանական 20-ից 25-ը։ Մեր ծախսերը կարող ենք անենք էսես։ Եթե դու չես կարող հաշվարկես քո cash flow-ն, դու ունենում ես խնդիրներ հիմնականում դժգոհ աշխատողների տեսքով։ Խի, որտեվ իրանք են աշխատավարձ ուզում։ Խի, որովհետև արենտը պիտի տաս։ Խի, որովհետև տես լիքը բաներ։ Էդ իստեղ Հայաստանն է, որ ասում ես, հա դե մեր կորել համբերի հեսա կլինի բանը, բայց ասենք գրակետ բիզնեսում այդպես բան չկա։ Եթե դու չես կարող հաշվարկես, ու բնականաբար ֆորս մաժորները հաշվի առնելով քո փողը երբ անցնելու քո հաշվին, որ դու կարողանաս այդքան է ճիշտ քո ծախսերն անես, դու ունես էլի խնդիրներ։ Այս ամեն ինչ էլի եմ ասում, կարա շատ հանգիստ դուք outsource անեք ֆինանսիստերին, հաշվապաներին, պարկ ստացողներին, իրանք ավելի է բան են, լավ են աշխատում յուրիստներին, բայց պետքա դուք հստակ պատկերացնեք։ Որտեղ եթե դու անձամբ չես պատկերացնում, քեզ միշտ թվում է, որ միտե քեզ գցում են։ Հիմա այս cash flow-ն ոնց ենք հաշվում, ոնց չենք հաշվում։ Հայաստանում իրականացում։ Հա՞։ Դե հələ որ ինչ չեն հասցրել։ Մենք ունենք մաքուր եկամուտ, չէ՞, այդ չեկավ։ Եստեղ նայեմ, եմ գիտեմ ընդդեղ եկավ։ Մենք ունենք մաքուր եկամուտ, չէ՞, հաշվարկել ենք, այսքան ծախսելու էինք, այսքանով ծախելու էինք, այսքանակությունը ծախելու էինք, տակ ունենալու ենք այն մաքուր եկամուտ։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Սրանից հետո մեր մոտ գալիս երևում, հա՞։ Հմ։ Ուրեմն սա կոչվում է մեր հաշիվների վճարի, այսինքն դեպիտական։ Բարձրացա։ Դեպիտորական։ Իրա մոտ լավ է ստացում այդ մասնագիտական տերմինները դու ասես։ Այսինքն վեր դեպիտորական պարտքնա։ Լուշացողների համար ասա, որ նա դեպիտորական պարտքա։ Այն միջոցները։ Բարձր։ Այն միջոցները, որոնք ուղիշները պարտքին քեզ։ Ահա։ Օրինակ, էլի ինվրով բերեմ օրինակը, ես ունեմ կլիենտ կազմակերպություն, որը որ ամեն ամիս ինձ փոխանցում է այսքան փող, ու ըստ պայմանագրի։ Ու 3 աշխատանքային օրվա ընթացքում պետքա փոխանցի, բայց սովորաբար ինքը փոխանցում է այդ սրոկը լրանալուց այդպես ամիս ամիս ու կես հետո։ Բայց է կլիենտը չես կարող բան ասես, մեկ-մեկ էս ճղայնանում, այ էսի, էս պլյուս մինուսը որ կա, այդ փոփոխությունն է, որովհետև իրան էլ ուրիշը պետք է վճարի։ Հասկացա՞ք։ Այս սիտուացիայից օրինակի համար արդեն գիտեմ, ինքը մոտավորապես ինչ պիրիոդ հետո է ինձ փոխանցելու, արդեն ես կարող եմ իմ մնացած ծախսերը կառավարեմ, բայց այս սրանից ելնելով ես նաև կարողանում եմ կառավարեմ իմ, որ ես պետք է վճարեմ։ Իմ ուն որ ես եմ պարկ, իրանք էլ գիտեն, որ դա այտենց ինքն էլ է մի քիչ ուշացնելու։ Ամիս ամիս ու կես էլ այտենց մի քիչ։ Okay. Այս մեր cash flow-ն ինքը միշտ փոփոխական կարա լինի, որովհետև մեր այս net income-ը, երբ որ մենք վերածում ենք կանխի գումարի շրջանառության, ստացվում է սա։ Սա, այսինքն եկացողից հանում ենք այն ինչը, որ պիտի տանք, տակը մնաց այն ինչ որ ունենք։ Okay? Բարդ է ժողովուրդ։ Պրոստո մեզ դեմքերով եք նայում։ Մեր ունես տպավորում, ոչ ուզում եք էլ բիզնես անեք, ինչ գլխացավանք։ Ես մի հատ գիֆ ունեմ, վերջում ցույց կտամ այս ֆինանսներից հետո, այս մարդը գլուխը բռնած։ Ուշացող վաճախորդի դեպքում, եթե մենք գումար վերցնենք, ինչ ունենք բանկից։ Պատկերացրա։ Մենք պատճառաճանաչ գտնենք մեր գործընկերներին, իրաց փոխարեն մենք այդ գումարը։ Դե հիմնականում այտենց էլ անում ենք։ Բայց մի քիչ զազորով։ Եթե արդեն գալիս է նաև քո ծախսերի մեջ ես մցնում, օրինակ շատ ա եղել իմ պարագայում, որ բա պիտի վճարումը կատարես, որտեղ դու պայմանագիր ունես, հա ճիշտ է, դու կլիենտի դատի չես տալի, բայց կարան քեզ դատի տան, որտեղ ըստ պայմանագրի օրը լրացելա, դատական կարգով կարան քեզանից պահանջեն, այն ծախսերն էլա քո վրա լինում, ուզած չուզած գնում ես քեզ սպասարկող բանկին, ասում ես դոնար ջան ցավը տանա, մի հատ շուշուտ, այսքան փող ինձ վարկով դուրս գրի, հեսա 10 օրից կբերեմ կտամ։ Դոնարը ինձ մեր ֆիրմա սպասարկող աղջիկն է, էլի։ Ու տենց կհասկանում ես, կամ վերջի վարիանտ հարևանից տոկոսով։ Էդի հայկական իրականությունը, բայց ընդհանրապես կան ֆինանսական գործիքներ, որոնք որ շատ կարճ ժամանակում կարողանում են քեզ տալ կարճ ժամկետ փող են տալիս, ու տենց մինչև 10% բանով, մարժայով։ Ես մի հատ հարց ունեմ էլի բոլորիդ։ Թափես ի՞նչ է ստարտափը։ Չգիտեմ, քի մոտ այդ հարցը առաջացավ, որպեսզի հասկանամ, ներկաները պատկերացնեմ, ի՞նչ է ստարտափը, ինչով է տարբերվում ստարտափը կլասիկ բիզնեսից։ Դե, դու չէ։ Երևի նոր գաղափարներ կա։ Չէ, նախադեպս գաղափարներ ունի պրոյեկտ։ Որիշ։ Ուրեմն ստարտափը ժողովուրդ
Այսօր ասեցի ինքը նույնպես բիզնես է։ Ու պարտադիր չի, որ ստարտափը բերի ինովացիա։ Ստարտափները տարբեր ուղություններ ունեն։ Հա, իրանց ավելի հեշտ է այնպես դասակարգել կարել։ Կա ինովացիայի գծով, կա տեխնոլոգիայի գծով, կա IT գծով, կա 1-2 այնպես լիքը գծերով ուղություններով ստարտափներ կա։ Ստարտափ հիմնելը ներկա ժամանակում բավականին մոդայիկ, այնպես Skyfot trendy վիճակա, սա ստարտափ են անում։ Բայց այն կազմակերպությունները, ովքեր որ աշխատում են այդ ոլորտում 4, 5, 6 տարի, ասում են՝ դու ստարտափ ես, ասում հաբա ի՞նչ են որ ստարտափ չեմ։ Չէ, արգելես, եթե դու 4 տարի ստարտափ ես, ուրեմն դու fail ես։ Ստարտափը, երբ որ մենք սկսում ենք, ստարտափ, եթե բացում ենք, պրոստ այն սկզբնական փուլն է։ Եթե առնվազն 2 տարի հետո դու չես վերածվում բիզնեսի, այսինքն ինքնաֆինանսավորվող, ինքնուրույն աշխատող, եկամուտ բերող բիզնեսի, ուրեմն դու fail ես։ Ինչ կապված է, բայց այն կազմակերպությունը, որը որ մի ստարտափով ինքը հաջողություն ունեցել էր, ինքը կարա հաջորդ պրոյեկտը հանի նույն կազմակերպության տակ, ու այդ պրոյեկտը արդեն որպես ստարտափ իրան առաջ տանի։ Ինչ եմ ես ամեն ինչը ասում, որովհետև երբ որ մենք մեր pitch-երի ժամանակ կապչունը ինչ pitch ենք անում, խոսում ենք մեր milestone-ներից, այսինքն մեր քայլերը, մեր հետագա պատկերացումները, մեր vision-ը, թե ուր է գնալու մեր կազմակերպությունը, մեր ստարտափը, մենք հստակ պետք է բերենք ժամանակ, թե երբ է գալու մեր break even-ի, այսինքն երբ որ մեզը ներդրում պետք չի, մենք մեզանով կապրենք, լավել առաջ գնանք ժամանակը։ Ու եթե մենք չտիրապետենք այս ամբողջ ֆինանսական գործիքներին ու արդյունքները մենք չունենանք, թեկուզ նաև առաջի փուլում ինչ որտեղ մտածած, հա, բայց պատկերացնելով իրական շուկայի պատկերները, ասենք մեր milestone-ը կլինի վատ։ Մեր break even-ի հաշվարկը կլինի սխալ։ Ու տես լիքը բաներ։ Դրա համար խնդրում եմ, որպեսզի այն մարդիկ, ովքեր որ արդեն իսկ ստարտափով զբաղվում են, այն մարդիկ, ովքեր որ ուզում են ստարտափ անեն, ժողովուրդ ստարտափը այդքան էլ տենց փուփուշ բան չի։ Այս վերջերս Elton սեմինար է անում ստարտափի բացասական կողմերը թեմայով, հավաքվել են էլի մարդիկ։ Ես իրանց ռեալ ասում եմ, որ ստարտափը այնտեղ են, ասենք, միշտ չի էլի, որ բոլորը Google-ը են դառնում։ Ոնես չի, որ բոլորը, չգիտեմ, Facebook-ը են դառնում։ Ստարտափ աշխարհում ամեն ստեղծված 10 ստարտափից 9-ը fail անում։ Պատկասեք 90% ռիսկայնություն։ Մենք պետք է ոչ թե հասկանանք, թե 10%-ն ինչ են անում, որ հաջողության են հասնում միայն, այլ նաև մենք պետք է հասկանանք, այն 90%-ը ինչ են անում, որ անհաջողություն են ունենում։ Հիմնականում մեծ մասի մոտ բացակայում ֆինանսական հաշվարկները ու գնդտերից գալիս են բոլոր խնդիրները։ Ինչի՞, որովհետև սկզնական փուլում դու միշտ ինչ-որ մեկին փող ես սպարտ կամ մի քանի օկու փող ես սպարտ, միշտ քո ծախսերն ավելի շատ են, քան դու ունես կամ կարաս եկամուտ ունենաս։ Այս գործիքներով դու կարողանում ես այդ ամեն ինչը հաշվարկել։ Cash flow, ասենք cash flow-ին։ Կանխի գումարի հոսք։ Այստեղ մի հատ էլ սխմեմ ու հաջորդը սխմեմ։ Ուրեմն մեր մաքուր եկամուտը, նորից վերադառնամ իրան։ Պատկերացրեք, ես այստեղ էլի գծեմ, էլի։ Ինչ որ հաշվարկել ենք մեր մուտքերը պայմանական, ասենք 1 միլիոն դոլար են ամսական։ Ամսական։ Իսկ մեր ծախսերը կազմում են 0.5 միլիոն։ Մեր այս net-ը ինքամը կազմում է 5 միլիոն դոլար մեկ ամսում, պատկերացրեք։ Այս նոյեմբերի 1-ին սկսում ենք, նոյեմբերի 30-ին 5 միլիոն դոլար պիտի մենք եկամուտ ունենանք, պայմանագրերը կնքած, սա ամեն ինչը պատրաստ, պրոդուկցիան պատրաստա պետքա ուղարկենք։ Բայց մեր cash flow-ի պարագայում իրանք մեզ ոնց է ասենք բանը Երևան City-ն անում, ասում է ախպե ջան, աբրանքը տուր 40-ից փողը կփոխանցեմ, այսօր տվեցիր 40-ը կփոխանցեմ։ Նույնն էլ մեր պարագայում ավելի ուշ է 120-ը սարքե, 120 նպատկասը 186 ամիս հետո նպատկասը Երևան City-ի հետ աշխատել ինչ բարդ է, ինչքան դու պետք է, այսինքն պատրաստի կանխիկ ունենաս, որպեսզի կարողանաս այդ ընթացքում դու գոյատևես։ Այս իրոք շատ կարևոր կյանքի օրինակ է։ Հիմա պատկերացրեք, ես ես ամեն ինչը հաշվարկել եմ, գնացել եմ Երևանի ամենաթանկ բիզնես կենտրոնում, օֆիսը վերցել եմ իցելի հարկ, որտեղ գիտեմ, հեսա 5 միլիոն փող անձի գալու,
Անսպավերջ պայմանագրերը կա, պետք է փողը տան։ Աշխատողներին վերել եմ, գնացել եմ ապառիկով բաները, MacBook-երը սաղ առել, վերել դրել եմ։ Ամեն ինչ արել եմ, բայց գալիս է ամսվա վերջ, ես չեմ հաշվարկի իմ cash flow-ն, հասկանում եմ, որ բոլորն ինձից փող ուզում են, ու ես չունեմ դեռ որ տամ, ես 4-ը ցամաք պայմանագրերի թուղթ ունեմ։ Ասում գիտես ինչ կա, համբերի տենց մնաց 5 ամիս, 5 ամսից կտամ։ Բայց այդ ծախսելը ամեն անգամ ինձ վրա գալիս է։ Երբ որ մենք հստակ հասկանում ենք, թե ամեն ամիս մենք կանխի ինչքան փող ենք ունենում, այսինքն ռեալ մեր հաշվի վրա մենք ինչքան փող ենք ունենում, մենք կարող ենք մեր ոտը մեկնենք մեր յորղանի գյորը։ Դրա համար cash flow-ն շատ կարևոր է։ Ընդհանրապես ստարտափ կլինի, ինչ ուզում ա լինի, եթե կանխիկի հոսքերը դուք չեք կարող հաշվարկեք, դուք չեք էլ կարող հաշվարկեք նաև ձեր ծախսերը։ Դրա համար խնդրում եմ անպայման այս ամեն ինչի վրով կարդացեք, ուսումնասիրեք։ Կարդացեք, ուսումնասիրեք։ Ու այն մարդիկ, ովքեր որ դեռ ստարտափ չունեն, մի հատ գաղտնիք բացեմ։ Հայաստանում ստարտափի ֆինանսների մասով մասնակից շատ քիչ կա։ Պոտենցիալ աշխատանքի տեղ է, էլի տենց։ Երբ որ մենք մեր cash flow-ն հաշվում ենք, այն հիշում եք պրոդուկցիայի արտադրման, այսինքն ծառայությունը կամ ապրանք, որ հանում ենք, այդտեղ մենք ծախսեր ենք, չէ՞ անում։ Դրանից բացի մենք նաև ունենք օպերացիոն, չէ՞ ծախսեր։ Բայց մի հատ է ծախս կա։ Կոչվում է մեր կապիտալ ծախսերը։ Ինչ է մտնում։ Գույք առնել, վերանորոգում, այսեն, հա, այդ տեխնիկա, մեխնիկա, որ մենք առնում ենք։ Այսի կոչվում է կապեքս։ Այսի նույնպես այս ամեն ինչը կախված է մեր cash flow-ի հետ։ Դրանից բացի մենք ունենք նաև ֆինանսական ակտիվություն։ Հիշում եք balance sheet-ը։ Հա, մենք ունենք ակտիվներ, пассивներ, պարտավորություններ, կապիտալ, չէ՞, լիքը տես բաներ ունենք։ Այս ֆինանսական ակտիվությունը ինքը պահանջում է խորը մոտավորապես ամսական կամ սկզբի շրջանում մի 10 օր անկուն գիշեր։ Ինչի՞։ Որովհետև պայմանական դուք ձեր ստարտափը սկսելու ժամանակ պարկով փող եք վերցնել արեկից $10,000։ Հիմա առաջի վաճառքներն եղել է, արդեն դզվել եք, մտածում եք iPhone 7 Plus-ը առնելու մասին, բայց ստեղ կա մի հատ հարց, նարեկին պարկինգ $10,000, հաշվում եք, արժի՞ տամ նարեկին $10,000-ը, թե չտամ։ Տամ չտամ։ Այս ամեն ինչը հասկանալու համար, այսինքն եթե նարեկին է $10,000, հա, այս փուլը, հա, ու կարաս չտաս, ասա, որ օքեյ է, կարաս 6 ամիս հետո տաս, ինքը քո դեբետի մեջ է, բայց դե նարեկը տենց մի քիչ բան է, կարա շատ ամիջական բան ասում, բայց պատկասեք, նա նարեկը անդադար զանգում է, պրոստը հարցնում է ոնց ես, բայց դու գիտես, ինքը նույնիսկ չի, որ շորերը ճղում ա քո համար, պրոստը հիշացնում է, որ դու իսկ պարտք ես, էլի, ոտենց սիտուացիա պատկերացրեք։ Հիմա հարց, եթե հանեք այդ ձեր շրջանառությունից $10,000-ը տակ, դու կարա կապրեք, թե չեք կարա ապրեք, ֆիրման կգոյատևի, թե չի գոյատևի։ Այս է ձեր ֆինանսական ակտիվությունն է։ Կամ այս պայի դրությամբ, եթե մենք ներգրավենք հավելյալ միջոցներ, ռեսուրսներ ներգրավենք, մենք կարանք դրա տակից դուրս գանք, թե չենք կարա դուրս գանք։ Այսինքն մեր դեբետը, կրեդիտը կարում ենք փակենք, թե չենք փակում։ Դրա համար մենք ունենք ինչ՝ փոփոխվող դեբետ, փոփոխվող կապիտալ, այսա կոզաս կապիտալն է։